Բարի առավոտ, հարգելիներս, ինչպես եք։ Մենք շատ լավ ենք եւ գնում ենք խանութ։ Ճիշտ է, եղանակը, ինչպես տեսնում եք, մռայլ է, էլի անձրև է գալու։ Գնում ենք նվեր ընտրելու, այսօր Աննանց ենք ճանապարհում։ Հիմա կասեք, բոլորին ճանապարհեցիք։ Մնում ենք ես ու Գյորգին մեր երեխաների հետ, Աննանք էլ գնում են, իր ծնողների տուն է գնում Աննան հանգստանալու։ Երևի 1-2 շաբաթով, չգիտեմ, այսօր պետք է գան տանեն։ Մի խոսքով գնում եմ Անո տատիկին նվեր ընտրեմ, որպեսզի հետ ուղարկեմ, դե վաղը Զատիկ ա։ Վեր են կացել։ Չգիտեմ։ Դուռները փակ ա։ Հանկարծ գնացած չեղնեն թաքուն-թաքուն։ Էսա կզանգեմ, կիմանամ։ Դե Անո տոտան չտեր գա։ Եթե ասավ որը գա, ինքը չի գալու, եթե չգա, նոր ինքը կգա։ Ճանապարհեն կոմով, Ազիզ ջան։ Բան անգե պետք է, քար։ Մանս խզում եմ։ Կարող է օձա փաթաթվել, ասում են՝ Աննա ջան, էդ օձերի մեջ ոնց եք ապրում։ Աղջիկներ ջան, Ստավրապոլ էլ որ ապրում էինք, երեկին լոգոպեդի էի տանում, ճանապարհին մեծ, ես այնց երկար օձ եմ տեսել, այնպես որ տեղը կապ չունի որտեղ ես ապրում, օձը ամենուր էլ կարա լինի։ Ոչ մեկս էլ հիմա ապահովագրված չենք, էլի։ Օձը, օձին ինչ կա, որ մասից էլ ասես, կարող է դուրս գալ։ Քարը դրած են դորա։ Հա։ Հիմա երեխաները տանն են, էրիկս ասեց՝ երիկ ջան, խելոք մնացեք, ես հա գալիս եմ։ Մի հատ շուտ գնանք նվեր վերցնեմ, որպեսզի հասցնենք էլ ուղարկենք։ Համար մենակ մնում են։ Հա, ահա, դե արդեն մեծ են մեր երեխեքը, իրանք ոչ մի բան չեն էլ տենց անում։ Օրինակ, այն օրը Աննան գնացել էր Արսենանց հետևից, Էրիկը Էլինային ու Սոֆիային նայեց, ես գնացի գոմի գործերն արի, եկա։ Հանգիստ։ Երեկ էլ ա նայել, Աննան էլի գնացել է, Էրիկս ա նայել։ Աննան գոմա մտել։ Հա, մենք քաղաք էինք, Աննան գոմ մտավ, գոմա մտել, մենք եկանք երեխեքին վերցրինք, տուն եկանք, Էրիկս ա նայել, ասում եմ, մամ, դու գնա, ես կնայեմ։ Մալադեց։ Տղես շատ ա մեծացել։ Ամեն հարցերի հանդեպ շատ ուշադիր ա, որ խոսում ես ինքը միանգամից, որտեղ էլ լինի քո խոսակցությունը լսում ա, գալի այդ հարցը տալիս ա, ինչ ա եղել, խի ա եղել եւ այլն։ Այդպես։ Գնացինք սիրուններս, գնանք խանութ, հացը վերցնենք, նվերն առնենք ու տուն գանք։ Ու պետք ա խոհանոցում մաքրություն ձեռնարկեմ, մոտիվացիա ձեզ համար եւ ինձ համար։ Երկար ժամանակ ա մոտիվացիոն այսպես տեսահոլովակներ չեմ նկարահանել եւ արդեն ինձ գրում են՝ Աննա ջան, մոտիվացիա ենք ուզում։ Ես էլ եմ ուզում, շուտով կիրականացվի մոտիվացիան։ Պետք է ամբողջ սպասքեղենը փոխեմ եւ այլն։ Այնպես որ պարապ չենք մնում, աղջիկներ ջան, աշխատում ենք, աշխատում, աշխատում։ Բանը գործ չունենք, անդադ սպասների տեղեր ենք փոխում։ Ատենց մարդ կա, որ գործ չունենա, Գյորգի ջան։ Բան ու գործ չունեցողը գնում է իր համար հանգիստ, պարկում քնում է ժամերով։ Երեխաների մամաները կլինի 1, 2, 3, 4, անհնար ա գործ չունենան։ Ուղղակի մեկ-մեկ աչքիդ փոփոխություն ա պետք, որ դու էլ քեզ լավ զգաս։ Վաղը այստեղ Զատիկ ա, մենք դժվար էլ անենք, մենք արդեն մեր հայկականով արել վերջացրել ենք, ինչ են ծախում։ Ծաղիկ։ Իզուր կոլիչներ չթխեցի, բեր այստեղ ծախեի։ Հենա կոլիչներ են արա։ Ուր ա։ Հեն ավտոյի մեջ։ Ա, բերել են, տես, այստեղ էլ են։ Ստե մի տեղ ա, պետք է կայնենք։ Նայ կուլիչներին, ինչը մեծ են։ Գներն էլ են լավ մեծ։ Անցանք շուշեղենի խանութ, սիրուններս։ Շատ սիրուն բաժակներ տեսա եւ հենց էս էլ կվերցնեմ։ Սիրուն ա խրուստալից։ Նայեք։ Իմ դուռը եկավ շուտ։ Սիրուն բաժակներ կան։ Էս տեսակը վերցրեցի։ Էս ավելի սիրուն ա։ Սենց սիրուն նվեր վերցրեցի Անոծոտյային։ Ինչ։ Զատիկի կապակցությամբ։ Հայ ջան։ Բարև ձեզ։ Այսպես։ Էն էլ էր սիրուն, որ նայեցի սկզբից, էն էի ուզում վերցնեմ, հետո հասկացա, որ այդ տեսակն է, մի տեսակ էն չի, ու էս վերցրեցի։ Հա, դուր, հանկարծ չջարդես։ Էսի անու տատիկին ա մաման առել։ Էս ինչ ա ներսը։ Կլեյ ա, ոյ։ Շուշա է, հա։ Նո, տեսա, հələ տեսնեմ, իրա մեջ ինչ կա։ Սա թազա է, էլի։ Այնտեղ էլ նայեցի, բայց այդ մեկը ոնց էր եղել, չէի տեսել։ Մի խոսքով, էսպես։ Հələ սպասի։ Հա ջան։ Դու տնենք այդպես սիրուն, անոթ տոցային։ Էսի, այո, անո տատիկինն է։ Իսկ այս հացի ամանը, որը որ հայկական է, պետք է լվանամ, որպեսզի երկուշաբթի երիկի հետ ուղարկեմ դպրոց, ուսուցչուհին է այսպես ուզել, այսինքն ում տան ինչ հայկական տենց տարազ ունեն, գլխաշոր եւ այլն, պետք է երեխեքը այսպես հայկականությունը ներկայացնեն, այսպես սիրուն անկյուն են հայկական ստեղծելու, չգիտեմ, մեզ կհրավիրեն թե ոչ, եթե հրավիրեն, անպայման կնկարահանեմ, կտեղադրեմ, կտեսնեք։ Եթե չնկարահանում են, հիմա տանեմ լվանամ, որպեսզի երկուշաբթի երիկիս հետ ուղարկեմ։ Հա ջան։ Աննային էլ ենք ճանապարհում, ժողովուրդ ջան։ Հանգստի ա գնում Անյուտիկը։ Սոֆիա, գնա մի շաբաթ հանգստանա գա։ Հա՞։ Ինչի՞։ Աղջիկը միշտ է մամայի տանն ա հանգստանում։ Մաման երեխեքին պահում ա, մեկը ես տենց եմ հանգստանում։ Նայ, մում, նայ, մի նայ, եկավ, արի, ջուլբազ։ Եկավ, եկավ, եկավ։ Ջուլբազ։ Արի, ասա։ Մի հատ գոճի հետ գցի։ Հետա երկու հատ տանիմ գա։ Այս երկու հատ իմ բան անեմ։ Հա, 3 ժամ ա, չէ՞, այստեղից Սիխարեսկ։ Ես մեկը քնին, լավ է, չքնա։ Հա։ Առավոտից ինձ հեռանց եմ կոնեմ, մամա, դուս, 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 ասի, ես ուշացել եմ Վիճակին կազս։ նայեք։ Դուս չեն գնացել։ Ա, որ դա բան չեղներ, մի շուտ էին ու ես դոկումենտները մոռացել, հետ են տարել։ Դու սաղ դոկումենտներ վերես կալ երեխեքի։ Ծննդական ու իմ պասպորտը։ Ոյ, լավ ցրտեց։ Դե տարել ինտեղ ցուրտ կեղնի։ Մենակ որ իրանց երկուսն եմ աղան։ Ծոցե խաչ։ Էй, ջուլբազին հետդ տար։ Գնա, ջուլբազ։ Արի, ջուլբազ։ Ջուլբազը ապասը է, հա։ Գազը փակել եք։ Փակել եմ սա, գազ։ Չէ, ուզում ասեմ, վենտիլիտր եք Հա, վենտիլիտր եմ փակել, լցել, հա։ Խելոք մնա, ջուլբազ։ Խփած էր, չէ՞ դուռը։ Սարքել է։ Ո՞վ ասում, Էրիկը։ 20,000 փոխ տալ։ Պակա, պակա, Աստված ձեր հետ։ Սա պակա։ Ո՞վ դի վեր քո վրա խոս, աղջի։ Սա պակա։ Հա, ո՞վ դի վեր այդ խոսա, ասի, մի արա, աղջի, մի արա, աղջի։ Վիճակին։ Հա։ Նստել արդեն։ Չէ, չեմ գա։ Մաման չի գալի, դու պապի հոպարի, քեռու հետ գնա։ Խելոք կմնաս, անո տատին ջերմ բարևներ կտանես, լիքը պաչիկներ կանես, կասես հարսիկն ա ուղարկե։ Ոյ, դեր ասան, հələ վիճակին։ Мама, Миани, я не буду плакать. Я же большая девочка. Բա, էլ մաման ով ա։ Էլ մաման ով ա, էլ մաման ում ա պետք։ Էդ ի՞նչ ա բերանդ։ Բանատա։ Ինչ։ Պանադա։ Պանադա։ Պամադա։ Պամադա։ Ահա, ապրես։ Ասել եք воспитателին։ Հա, գրեցի, սա хорошо, я буду передать. Ասի, мы сегодня в Краснодар уезжаем. Ага. Дену Марья не будет. Գրեց, хорошо. Նստի։ Всё, давай, Ազիզ. Նստի, Ազիզ, давай։ Աստված ձեր հետ։ Հետդ գալիս է։ Մամայի ձեռը կրակն անգե։ Երեխեքին թողեցինք էրիկի մոտ, գնացինք ցենտր նվերն առնելու։ Մեկ է զանգել ա, մամ, ես էլ գլուխ չունեմ, գլուխս տարան, շուտ տուն հասի։ Հաջող ձեզ։ Այն ջուլբազ գնաց հարսիկը։ Մնացինք ես ու դու։ Մենք ուր գնանք։ Հաջող ձեզ, հաջող ձեզ։ Ձեզ բարի ճանապարհ։ Գնացին, գնացին, մենք մնացինք մենակ, ժողովուրդ ջան։ Հələ նայեք Անո տատիկը ինչ ա ուղարկել։ Ես էլ մի բան մտածեցի։ Վայ, ինչ սիրուն ա։ Կուլիշներ ա։ Սպասեք, սենց սիրուն հանեմ։ Ինչ սիրուն ա։ Նայեք։ Ապրես, Անոտոտ ջան, ուրախ զատիկ եղնի, ամենակարևորը խաղաղություն, առողջություն։ Ահա։ Մալյուկ եք հալը։ Ստեղ երեխեքիս հետ անեմ քնացնեմ։ Այսպես աղջիկներս։ Ես էլ հյութեր, կոնֆետներ, տեսակ Աննայի քեռու տղաներ առե։ Բերե երեխեքին, Մարիայանց, ահա։ Երեխեքին քնացնեմ ու նոր էս համեղություններով մենք կոֆե կխմենք ու պետքա սպասքեղեն արդեն հանել եմ նորերը։ Հները պետքա հեռացնեմ, նորերը տեղադրեմ։ Երեխեքին քնացնեմ, նոր հանգիստ գործ անեմ։ Ինչպես ասեցի, երեխեքին քնացնեմ ու անցնենք գործի, հիմա անցնում ենք գործի։ Էլինան ու Արսենն արդեն քնած են։ Գնացի աղջիկներ ջան խանութ, նվերն առա, ուզում էի նաև մազեզներ կվերցնեմ, նայեք ինչքան ա եկել սենց։ Այն որ արդեն ներկելու կարիք ա զգում։ Մոռացա ներկս առնեմ։ Հիմա չգիտեմ, էրիկս կնայի։ Մի հատ նորից գնանք գանք ներկս առնեմ։ Դե սա այսօր մազես լվացել հարդարել եմ։ Ընդամենը վաղը կամ մյուս օրը արդեն լվալու կարիք ա զգում։ Այդ ժամանակ ներկեմ, նոր լվամ։ Ինչ անենք, մի հատ է խանութ գնանք գանք, թե գործերս անեմ, վերջացնեմ նոր։ Ինչ անենք, գնամ, թե չէ։ Չէ, Աննա ջան, գործդ արա, վերջացրու, նոր կգնաս։ Առանց գործ անելու ոչ մի տեղ։ Instagram-ում այսօր բավականին ակտիվ եմ։ Աղջիկներս այսպես սիրուն-սիրուն մեկնաբանություններ են գրում, հավանում են, տեսահոլովակը տեղադրում եմ, արդեն 1000-2000 անցնում ա դիտումները, որի համար շատ շնորհակալ եմ։ Հիմա ուզում եմ Instagram-ում էլ այսպես լավ ակտիվ լինել, տեսնեմ ինչպես կստացվի։ Ուղղակի, որ սկսում ես տարբեր ծրագրերով աշխատել, հա, այսպես ժամանակի մեջ պետք է տեղավորվեմ, որ հասցնեմ։ Չեմ ուզում երկու օր ակտիվ լինեմ, հետո էլ չլինեմ։ Այդպես էլի չեմ ուզում մարդկանց այսպես մի ժամանակ սովորացնեմ, որ ես պետք է լինեմ, հետո արդեն էլ չլինեմ։ Մտածում եմ ինչ անեմ, որ ակտիվ լինեմ, ակտիվությունը պահեմ։ Կոֆե նոր խմեցինք, Աննաս ճանապարհեցինք, հիմա կոֆե չեմ դնի, միանգամից անցնենք գործի, դարակները դատարկեմ, հին սպասքեղեն ամբողջովին հեռացնեմ։ Ճիշտ է, այն տալերկեքս ինչ, ինքը թազա է, արդեն 11 տարվա պատմություն ունի։ 12 հատ էր, ընդամենը մեկը ջարդվել է, այդ էլ հարևանի տուն, էս մեր դիմացի հարևանի տուն ինչ տարա, խնձոր տարա, ընկավ, սենց ջարդվեց, մի քանի մասի տալերկես բաժանվեց։ Այդպես, կանաչ տալերկաները սա մամաս էր նվիրել։ Մնացել է 11 հատ։ Հիմա այդ հեռացնեմ, ինքը շատ մեծ է, հարմար չէ, էլի անընդհատ օգտագործելու։ Նորերն եմ հանել, էլի նվեր եմ ստացել։ Իմ ամբողջ սպասքեղենը աղջիկներս Հայաստանից է, հիմա ինչը որ պետք է տեղադրեմ այստեղ, արտիկուլներ չունեմ, որ արտիկուլներ ուզեք, արտիկուլներ չունեմ իրենցից, Վայլդբրեսով ես սպասքեղեն չեմ պատվիրել, միայն ճաշի տալերկաներ եմ այսպես պատվիրել, բայց դեռ չեմ գնացել վերցրել, արդեն եկել է պատվերս։ Մեկ էլ Աստղիկս է ուղարկել, բայց ես արտիկուլներ չունեմ, որ ես ուղարկեմ ձեզ արտիկուլները։ Տոսկայի արտիկուլներն եք ուզում, այս վերջի ոսկեգույն կաթսաներինը, որ Աստղիկս ուղարկել է, ինչիկինը, ես չունեմ դրանց արտիկուլները, նվեր եմ ստացել, այդ իսկ պատճառով չեմ կարող ուղարկել ձեզ։ Իսկ հիմա ինչը որ պետք է տեղադրեմ, արդեն իրենց արտիկուլները չկա, որովհետև այդ Հայաստանից եմ նվերը ստացել։ Այդպես, անցան գործի։ Քանի քնած եմ, ասում է, եթե կա գործ, հենց հիմա, հենց այս պահին, հենց տեղում պետք է անես։ Եթե թողեցիր հետոյի, մնում է հետո։ Այսպես, ու անցանք արագ-արագ։ Մոռացա այս կառուկեն ուղարկի Աննայի հետ։ Մազերս հավաքեմ, սիրուններս ու դրեցի բրոշկաս, լույսը վառեմ, ես մութ տեղը չեմ կարող գործ անեմ։ Այս սպասքեղենը արդեն ինքը ամբողջովին լվացված, չորացված, եմ չեմ լվանալու։ Գնամ կուլիշների համար տանը տեղ վերցնեմ։ Անեն սիրում են պուճուր։ Էրիկիս աշխատանքները եկեղեցում է տեղադրված, Աննան այսպես մեր տուն գալուց միամիտ մտնում են եկեղեցի ու տեսնում են գրված ա Ներսիսյան Էրիկ երրորդ դասարան, իր ձեռքի աշխատանքներ եկեղեցում էր, ոչ միայն իրանը, նաև իր դասընկերներինը, մյուս երրորդ, չորրորդ, հինգերորդ դասարանի երեխաների աշխատանքները եկեղեցում դրված էր։ Այն օր ինքը իր գումարով գնաց իրա համար պլաստիլին գնեց, եկավ և այդ սիրուն ձվիկները սարքեց։ Ինքը սենց ակուրատ այնքան սիրուն էր աշխատել, նապաստակ էր հավաք է սիրուն, այնց ձեռքի շնորհք ունի, այնց ձեռքի աշխատանք ունի, մենակ տեսնեք։ Այդպես Աննան ասում է, կորթացի Ներսիսյան Էրիկ, ասի Էրիկ, նա այս խի են բերել, երևի պետք է վաճառեն, վաճառքի են հանել, էդ էլ տերտերն ասել էր քահանան, որ վաճառքի չի հանվել, դպրոցն ա բերել, պետք է էլի հետ տանեն, այսինքն պետք է երևի օրհնեն ու տանեն, հետո ինքը իր աշխատանքը տուն կբերի օրհնած։ Էդ էլ այդպես շատ ուրախացա։ Ես իմ տղայի ամեն մի աշխատանքով, ամեն մի փոքր արարքով չեք պատկերացնում ոնց եմ աշխարհում եմ լինում։ Այդ արդեն երևի թե զգացվում է։ Իրանն էլ, Արսենինն էլ, Էլինան դեռ ոչ մի տեղ չի գնացել, բայց Էլինային ով էլ, հələ ինչքան շորտիկների չափ։ Էս սպիտակ բաժակները, աղջիկներ ջան, իմ հոգին հանել են։ Անընդհատ պետք է իրանց էս հատվածները չոտկով կամ ժավելով կամ դոմեստոսով կամ սոդայով լվանաս, ինչքան էլ ուզում ես լվա, այս հատվածները իմ վրա ազդում է, որ սև ա լինում։ Հիմա պետք է իրանց լվանամ, վերցնեմ, այստեղ մեկը կար, ճաքած էր։ Էս այսի դեն ենք գցում, ես ճաքած ոչ մի բան չեմ պահում։ Իրանք նոր են։ Ճիշտ է, 6-6 հատ չեն մնացել։ Ամեքից երևի թե 1, 2, 3, 4, 5, մեկ ուր այս բաժակի ջարդվել ա։ Էս վերջերս էի հանել այդ թազեքը։ Պլյուտներն էլ ա ջարդվել։ Ուրեմն դիվան բերել օրը, որ այդ խոլը հյուրասենյակի առանք, էս բաժակը մեկ էլ մի հատ կոմպլեկտ ունեի, սենց սալատնիկների, այդ վեց սալատնիկի արետ, նենց տրաքեց, և դուխովկա բերելու ժամանակ, հացի պեշկը որ բերեցինք, մի հատ արաղի, մի հատ սենց հյութի բաժակ, էլի կոմպլեկտ էր, սենց տրաքեց, մեկը Արսենի ձեռը, մեկը իմ ձեռը։ Նո, այդ սոկի բաժակ Արսենի ձեռը տրաքեց, սենց ամբողջ կուխնյով մեկ եղավ, Աննայի էս ափսեի մեջ լցվեց այդ փշուրները։ Իմս էլ հյուրասենյակում գնում էի, որ սեղանը հավաքեմ, սենց անգավ ու ցխվավ։ Այդ էլ տենց ջարդվավ։ Տեսնեմ, եթե որ մեկը ճաքած ա, ճաքած հեռացնեմ, որը որ թասայա, ես ճաքած ապրանք չեմ պահում, արդեն քանի տարի ա։ Երեխեք, եթե ուզում են սերվանդից ինչ-որ ափսե վերցնեն, կամ բաժակ, կամ, չգիտեմ, ինչ ուզում ա վերցնեն, ես իրենց վրա չեմ խոսում, իրանք ազատ են, էս պասկեղենի հարցում էլ չեմ ասում, ձեռ չտաս հյուրերի համար աջ, ձեռ չտաս մարդիկ նոր դնեմ, ձեռ չտաս էս կողմ, էն կողմ։ Իրանք ազատ են, իրանք օգտվում են, բացում, ջուր են խմում և այլն, օգտագործում են։ Այդ հարցերում չեմ ջղայնանում իրենց վրա։ Այս կյանքում բոլորս էլ հյուր ենք ու պարտադիր չի, որ ճոխ սպասքեղենը միայն պահենք հյուրերի համար։ Մեզանից լավ հյուր չկա։ Այդ որ տենց սուրսուփարած սերվանդի մեջ պահեմ, չօգտագործեմ, ով պետք ա գա օգտագործի։ Իհարկե, մենք պետք ա օգտագործենք։ Ջարդվեց է, ջարդվեց։ Ոչ մի բան էլ չկա, ես տենց խնդիր չեմ տեսնում ջարդվելու մեջ։ Ինչ լինում ա, սենց սպասքեղենին լինի, մարդկային կյանքին ոչ մի բան չլինի, թե չէ ամեն ինչ կարաս նորը գնես։ Հիմա տեսականիներ այնքան շատ ա, որ պահին էլ ինչ ուզես, կարաս առնես, նենց չի, որ պետք ա հատուկ պահես, հատուկ հյուրերի համար։ Մենք էլ ենք հատուկ հյուր։ Դրա համար ես ջարդվեց էլ, ջարդվեց։ Պետք ա տենց լիներ։ Այդքան շատ դեմ չեմ ընկնում, էլի։ Նորերը պատվիրել եմ, տեսնեմ, երբ եմ գնում վերցնեմ։ Այսօր Վայբրեսի մոտ է, բայց չգնացի վերցնեմ, թե ինչ, չգիտեմ։ Ես Մաշա Մեդվեդից երկու հատ ունե, երկու կոմպլեկտ, ճաշի և սենց տալերկա, նաև սոկի ջրի բաժակ էր, նվեր էինք ստացել Հայաստան, մեկը Արսենն էր ստացել, մեկը Էրիկը, իրանցից մնացել այդ մեկը հուշ, էդ էլ ա ջարդել, այդ տալերկեն ա մնացել ու էս բաժակը, էս բաժակն է հիմա Էլինան ա օգտագործում։ Էլինային ասում, բայց ինչն ա Էլինային, չգիտես։ Так, так։ Էս բաժակներն էլ եմ շատ սիրել, բայց արդեն իրանց տեսքը ընկել ա, էս իրա ներկերը մաշվել ա, էլ ենթակա չեն իմ աչքին, պետք ա հեռացնեմ։ Իրանք էլ էին վեց հատ, ուր ա, չգիտեմ։ Մնացել ա չորս հատ երևի թե, հա։ Չորս հատ ա մնացել։ Պլյուտները երկուս, երեք։ Փոքր պլյուտները կթողնեմ, իրանց կօգտագործեմ, որովհետև այս սկեսրայրիս թեյի բաժակն ա։ Սկեսրայրս ա գնաց, երբ որ կգա, այդ ժամանակ արդեն կհանեմ։ Այստեղ մաքուր ա, նույնպես։ Ակուրատնի Աննա ջան, առանց ջարդելու։ Սիրում, մաքրում ենք, թայլացնում։ Գիտեք, ինչքան ժամանակ ա պլանավորում եմ այս դասավորությունը, այսպես էլ այսօր եկուց, այսօր եկուց, այսօր օրն էր։ սիրուններս, այստեղ միշտ ամաններիս էլ քիչ եմ փռում սուրճի բաժակների տակ։ Չգիտեմ ինչի սովորություն եմ դարձրել։ Որ կան, չէ, որ գազետի թղթեր են այսպես դնում եւ այլն։ Ես այտենց միայն սենց շորի կդնեմ թազը։ Սիրում եմ, որ գույնավոր ա լինում, մաքուր ա լինում։ Այս ձև։ Ամեն ինչ սիրում եմ, որ իր տեղում ա լինում, աղջիկեք ջան։ Ու իրար նման ա լինում, գույնավոր չի լինում, տարբեր գույների, ձևերի։ Նայեք ինչ սիրուն այս տալեր կեքը։ Նես լավն ա, շատ եմ սիրում։ Դասական նվեր եմ ստացել մեր հարսիկի մայրիկի կողմից։ Հարսիկի տալիս, հարսիկի մայրիկն ա նվիրել։ Այն ժամանակ, որ Հայաստան էին գնացել, իրանց տուն հյուր էին գնացել, այդ ժամանակ նվեր եմ ստացել։ Ծով ջան, մենց սիրով օգտագործում եմ արևս։ Ահա, տատին էլ ջերմ բարևներ։ Այսպես։ Իսկ այս տեսակ սենց ճաշի ամանները, սենց սուպի սիրուն, մամայից եմ նվեր ստացել, 12 հատ։ Հիմա 6 հատ եմ տեղադրում, որովհետև իմաստ չկա շատ տեղադրեմ։ Այսինքն ոչ թե իմաստ չկա, նաև տեղ չկա։ Որովհետև 6 հատ մեծ եմ տեղադրել, 6 հատ փոքր, 6 հատ էլ ճաշի, էլ այդտեղ տեղ չկա։ Այս բաժակները մորքուրիս կողմից եմ նվերը ստացել, 12 հատ, էլի հիմա 6 հատն եմ տեղադրում։ Ահա, սենց սիրուն։ Ես էլ արդեն իրանք իրար հետ են խոսում գույներով, սենց սիրուն մոտիկ են էլի, դրա համար իրար հետ եմ հանել օգտագործման։ Ահա և վերջ աղջիկներս, դասավորեցի, հները հեռացրեցի, նորերը տեղադրեցի։ Ինչպես են ասում, բարի վայելում։ Ահա։ Այ արդեն հիմա հանգիստ եմ։ Աղջիկներս գործերը վերջացրեցի, էփիրում աղջիկներս հետ սուրճ խմեցի, հիմա հաց ենք պատրաստում, որպեսզի հաց ուտենք։ Եվ ինչ եմ պատրաստում։ Էլի բերածս։ Сколько? Еще 4. 4? Угу. Это yes, sir. Yes, sir. Ինչ ասում, ասում է, yes, sir. Թավիկը միացրել է արդեն։ Раз, два. Վախացրեց։ 4? Երկու հատ էլ բեր հերիք ա։ Արմեն դες խոսամ։ Եղել ես։ Չէ, ասավ չկարեցա տենց անեմ։ Գցեմ բանին, Գյորգի։ Ո, վախեցա։ Աշջինից։ Да։ Молочный, նայ։ Հա։ Քանի կիլո, 2 կիլո չի։ Կիլո չգիտեմ ինչ կա, դա։ 500 գրամ է ինչ։ 500 քանի ման է բանը։ А вот такой нужен, вот так Пиу. Էսա բալը սպասի, ես ջարդեմ։ Потом есть соль. Да։ Աղ։ Աղ, էնա։ Чуть-чуть. Մի քիչ, հա։ Вот так. Մի քիչ է։ Վերջ, վերջ, վերջ։ Պարն։ Կամանց, արի, կամանց, կխափեմ։ Нет.